Արցախում կբաժանվեն Ռուսաստանի Դաշնության անձնագրեր։ Այս տեղեկությունները չի հերքել այժմ Արցախում անվտանգության խորհրդի քարտուղար Վիտալի Բալասանյանը։ Ղարաբաղցիները դառնալու են Ռուսաստանի Դաշնության քաղաքացիներ, հետևաբար տվյալ տարածքները արդեն կոչվելու են Ռուսաստանի տարածքներ։ Ղարաբաղը Ռուսաստանի Դաշնությունը ցանկանում է լիարժեքորեն օկուպացիայի ենթարկել եւ իրենով անել։ Սկսել է բնակչություն, եթե բնակիչները ըստ էության Ռուսաստանի Դաշնության քաղաքացիներ դառնան, ապա տարածքն էլ միանգամից անցնում է Ռուսաստանի Դաշնությանը։ Այս պայդրությամբ վերահսկողությունը Ռուսաստանի Դաշնության ձեռքում է, եւ Ղարաբաղը ներկայացնում է ոչ թե Արայիկ Հարությունյանը կամ Վիտալի Բալասանյանը, Ղարաբաղը ներկայացնում է Ղարաբաղում տեղակայված ռուսական զորքը, հետեւաբար ռուսական զորքից այն կողմ Ղարաբաղում այլ ներկայացվող եւ գլխավոր ուժ չկա։ Սկսենք Ղարաբաղից, այնուհետեւ անցնենք Հայաստանի Հանրապետությանը, այսպես է մտածում Ռուսաստանի Դաշնությունը։ Ինչ են սկսելու, սկսելու են տվյալ տարածաշրջանի հայությանը դարձնել Ռուսաստանի Դաշնության քաղաքացի, հետո անցնել տարածքներին, դրանք մտցնելով Ռուսաստանի Դաշնության կազմ, դրանց տալով անուն, որ դա Ռուսաստանի տարածք է եւ վերջ, որպեսզի ադրբեջանցիները եւ թուրքերը հեռու մնան այդ տարածքներից։ Այս պայի դրությամ Պուտինն է բանակցում Ղարաբաղի հարցով Թուրքիայի նախագահ Էրդողանի հետ։ Պուտինն ասել է, որ ձեր ձեռքերը հեռու պահեք մնացած տարածքներից, ձեր 7 շրջանները վերցրեք եւ ռադներդ քաշեք։ Սա Պուտինի խոսքերն են ուղված Էրդողանին եւ Ալիևին։ Ռուսաստանի Դաշնությունը, ռուսները դեմ են, որ ռուսական զորքը մտնի Ղարաբաղ։ Բնականաբար, օրինակ հայկական զորքը, եթե լիներ ռուսական զորքի տեղը, հայ ժողովուրդ ինչպես կնայեր դրան, որ հայկական զորքը ուղվեր դեպի մի պատերազմական գործողությունների դաշտ եւ այնտեղ հնարավոր է զոհվելու հավանականությունը լինի շատ մեծ։ Հետևաբար Ռուսաստանի Դաշնությունը չէր գնա այսպիսի մի քայլի, որտեղ ոչ չունենար շահ, իսկ շահը պետք է լիներ բավականաչափ մեծ, տարածքների օկուպացիայից ավելի մեծ շահ չէր կարող լինել։ Ռուսաստանը միամիտ չէ, Վլադիմիր Պուտինը միամիտ չէ, եւ պետք է հասկանալ մի բան, եթե եկել են, ուրեմն մի բան ուզում են։ Հենց այնպես հայերի անվտանգությունը ոչ ոք ապահովողը չէր, իրենց անվտանգությունը վտանգի տակ դնելով։ Ռուսը չի կարող գալ հենց այնպես Ղարաբաղցու համար արյուն թափել։ Ռուսը այդտեղից մի բան ուզելու է։ Ուզելու է տարածք, ուզելու է այս պայի դրությամբ ժողովուրդ։ Իսկ եթե ժողովուրդը դա լինի ռուսական անձնագրերով, հետևաբար տարածքն էլ անցնում է միանգամից ռուսների ձեռքը, եթե իհարկե մեզ հույս տանք, որ դեռ չի անցել։ Անցել է շատ վաղուց ռուսների ձեռքը, այն օրվանից, երբ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը սկսեց զբաղվել գերիների խնդրով, բանակցություններն ինքներ վարում, անհետ կորածների խնդրով, և Պուտինին էին նամակ ուղում անհետ կորած զինծառայողների ծնողները, և իհարկե ճիշտ էլ անում էին, որովհետև Պուտինն է զբաղվողը, ինչ Արայիկ Հարությունյան, ինչ Վիտալի Բալասանյան, ինչ Արցախի իշխանություն։ Արցախում այժմ ոչ թե պետք է լինի իշխանություն, այլ պետք է լինի պաշտպանության բանակ և Արցախի ներկայացուցչություն։ Մնացած բոլոր կառույցները ըստ էության անիմաստ են։ Հնարավոր է 2021 թվականին սկսվի այդ գործընթացը, որը չի բացառվում, որ Ղարաբաղցիներին կբաժանվի Ռուսաստանի Դաշնության անձնագրեր։ Բայց եթե այդ գործողությունը սկսի, Ղարաբաղցիները թող մոռանան այն մասին, որ իրենք այլևս կլինեն անկախ, իրենք լինելու են Ռուսաստանի Դաշնության քաղաքացիներ, իրենք լինելու են խաղաղապահ զորքերի տիրապետության տակ ապրող մարդիկ։ Ադրբեջանը դեմ է, որ Ղարաբաղցիները ունենան Ղարաբաղի անձնագիր, եւ ավելի շատ դեմ են, որ Ղարաբաղցիները ունենան Հայաստանի անձնագիր, բայց հայերն էլ դեմ են, որ ունենան ադրբեջանական անձնագիր, ուրեմն գալիս է երրորդ կողմը, Ռուսաստանի Դաշնություն, որ հաստատ Ղարաբաղցիները դեմ չեն լինելու, որ մտնեն Ռուսաստանի Դաշնության կազմ, այսպես ասված։ Եթե իհարկե դեռ չեն մտել, լիարժեքորեն պետք է ընդունել մի բան, որ վաղուց Հայաստանն էլ, Արցախն էլ եղել են Ռուսաստանի Դաշնության կազմ։ Դե առանց Ռուսաստանի որևէ բան արեք, որևէ գործողության գնացեք։ Պատերազմը կանխեց Ռուսաստանի Դաշնությունը, ինչպես որ սկսել էր։ Այո, հենց Ռուսաստանն է կազմակերպել պատերազմը, եւ Ռուսաստանն էլ ծնկի բերելով Հայաստանի կառավարությանը, խղճած վերջին վայրկյանին կանգնեցնելով այդ պատերազմը։ Ռուսաստանի Դաշնության գլխի վրայից չէր կարող Ադրբեջանը թռչեր եւ անցներ ռազմական
հայկական գործողությունների։ Պլանավորված էր ամեն ինչ, Պուտինը ուզում էր իր շահը, Ալիևը ուզում էր իր շահը, Էրդողանը իր շահը, եւ այս ամեն ինչը կազմակերպեց ու ջարդվեց Հայաստանի գլխին։ Ռուսաստանը Հայաստանին ուզում էր ապացուցել, որ եթե մեկ վարկյան ձեռքս գլխիդ վրայից հանեմ, ապա թուրքերը կողքից հոշոտելու են քեզ, Հայաստան, եւ դա այո հենց այդպես էլ եղավ, եւ որևէ մեկը չի կարող առարկել այն փաստը, որ տարածաշրջանում ղեկավարը Պուտինն է, ղեկավարը դա Ռուսաստանի Դաշնությունն է, նրա հետը հաշվի նստում Ադրբեջան, այլ ոչ թե Հայաստանի։ Ադրբեջանի եւ Թուրքիայի համար Հայաստանը բանակցող կողմ չէ, թույլերի հետ չեն բանակցում, թույլերին պարտադրում են, այս կարգավիճակով է Ադրբեջանը շարժվում առաջ։ Այո, մենք թույլ ենք, որովհետև մենք թույլ ենք տվել 30 տարի թալան են բանակը։ Եվ այսպես ուշադրություն, սիրելի այժմակիցներ, 2021 թվականի Պուտինի անակնկալը հայ ժողովրդին։ 2021 թվականին Ղարաբաղի հարցը սենսացիոն լուծում է ստանալու, եւ ոչ միայն Ղարաբաղի հարցը, այլ նաեւ Ռուսաստանի Դաշնության կողմից Հայաստանին մեծ առաջարկ է արվելու, որը կապված է դեռ վաղուց եկած այն թեզի հետ, որ Հայաստանը պետք է մտնի Ռուսաստանի Դաշնության կազմը։ Լինելու է այս առաջարկը այն բանից հետո, երբ Հայաստանի ներքաղաքական իրավիճակը կլարվի, թշնամական երկու պետությունները առավել ագրեսիվ հայտարարություններ կանեն Հայաստանի նկատմամբ, եւ Ռուսաստանի Դաշնությունը կօգտվի առիթից, որ Հայաստանը գտնվում է ներքին եւ արտաքին թշնամիներով լեցուն եւ որևէ օգնության ճյուղ է փնտրում, եւ այդտեղ հասնում է Ռուսաստանի Դաշնությունը իր առաջարկով։ Եվ գիտեք, սիրելի այժմակիցներ, այսօր Ռուսաստանի Դաշնությունը չի թաքցնում, որ այո, այս պատերազմը, այս ամեն ինչը Ռուսաստանի Դաշնության վերահսկողության ներքո կատարվեց, այսինքն այս խաղը սարքել է ռուսը, որպիսի իր նպատակին հաստի, եւ այդ նպատակը Հայաստանի Հանրապետությունը Ռուսաստանի Դաշնության կազմ մտցնելն է, սա դարավոր նպատակ է, որը հետապնդում է Ռուսաստանի Դաշնությունը, եւ նրանք պարզ արտահայտվում են, որ Հայաստանի միակ ելքը դա է, եւ դա Հայաստանին առաջարկվելու է, ուղղակի սպասում են այն պահը լինի, որ առաջարկելու դեպքում Հայաստանը հանկարծ իրենց չմերժի։ Հայաստանի Հանրապետության քաղաքացի ռուսական անձնագրերով արդեն Ռուսաստանի Դաշնության կազմի մեջ գտնվող Հայաստանի շրջանում, այսպես ասված, եւ որտեղ որ Ռուսաստանի Դաշնությունը իշխում, այսպիսի մի ծրագիր են մտածել ռուսները, որ շուտով առաջարկելու են Հայաստանին, եւ հայ ժողովուրդը պետք է իմանա իր գլխի գալիքը։ Եվ այսպես ինչ անել, կորցնել անկախությունը, ինքնիշխանությունը, թե կորցնել ամեն ինչ, մնալ շրջափակման մեջ, կորցնել խաղաղությունը, կորցնել տնտեսությունը եւ գրեթե ամեն ինչ, այդ թվում նաեւ այո, նաեւ կորցնում ենք մենք անկախությունը։ Ռուսաստանի Դաշնության առաջարկը եթե լինի այդպես, Հայաստանը պետք է առաջնային պահպանի իր ինքնիշխանությունը եւ անկախությունը, դրանք պահպանելու տարբեր ձևեր կան, եւ պետք է նաեւ պահպանվի Հայաստանի Հանրապետության ամբողջ սահմանները, եւ Ռուսաստանի Դաշնությունը պետք է Հայաստանին մի շարք երաշխիքներ ներկայացնի։